Քրեական ենթամշակույթի դեմ իրականացվող ակտիվ պայքարի շրջանակներում, ինչպես եւ հասարակության մեջ այդպիսի դրսևորումներն արմատախիլ անելու նպատակով, քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում օպերատիվ տեղեկություններ են ստացվել քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձանց կողմից, քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ղեկավարելու, ինչպես եւ տարբեր անձանց կողմից այդպիսի խմբավորմանը մասնակցելու վերաբերյալ։ Ըստ տեղեկությունների, մի տղամարդ քրեակատարողական հիմնարկում գտնվող անձից իր պարտքը ստանալու նպատակով մայիսին դիմել է քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձի այսպես կոչված օրենքով գողի։ Վերջինս հրահանգել է իր կողմից ղեկավարվող քրեական ենթամշակույթ կրող խմբավորման մասնակցին տվյալ քրեակատարողական հիմնարկի այսպես կոչված զոն նայողի հետ միասին լուծել այդ հարցը։ Վերջինս էլ օգտվելով տվյալ քրեակատարողական հիմնարկում իր քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակից ձեռնամուխ է եղել օրենքով գողի հրահանգի կատարմանը, ներգրավելով իր կողմից ղեկավարվող քրեական ենթամշակույթ կրող խմբավորման մասնակիցներին եւ այդ նպատակով ձեռնարկելով գործուն միջոցներ։ Դեպքի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Գլխավոր դատախազության եւ քնչական կոմիտեի ծառայողների հետ համագործակցությամբ իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում ձեռք են բերվել գործի համարեական նշանակություն ունեցող մի շարք տվյալներ, կատարվել են խուզարկություններ, արգրավվել են քրեական գործի համար նշանակություն ունեցող առարկաներ։ Այսպես կոչված օրենքով գողնուն նրա ղեկավարած խմբավորման մասնակիցը ձերբակալվել են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։